Թվարկման այս հատվածում էլ տեսնենք, թե ինչ կանխատեսումներ ունենք օթերևութաբաններից, Արմենե Գասպարյանն է տաղավարում, Արմենե, ամնե բարի երեկո։ Բարի երեկո։ Առաջիկա օրը նույնպես եղանակը մեզ մոտ լինելու է փոփոխական։ Օրվա մի մասը կլինի արևոտ, սակայն կեսօրից հետո կարճատև տեղումները դարձյալ կհիշեցնեն իրենց մասին։ Որոշ վայրերում ամպրոպներ հնարավոր է ուղեկցվեն ուժգին քամիներով 20-25 մետր վայրկյան արագությամբ։ Սակայն դեռևս ցերեկային ժամերին բավականին շոգ է լինելու, որոշ տեղերում կգրանցվի 31-32 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանների մասին։ Շիրակում, Կոտայքում և Գեղարքունիքում մոտ ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 8, ցերեկային ժամերին առավելագույնը 26 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջաններում նույն ջերմաստիճանները սպասվում ինչ Շիրակում, Կոտայքում և Գեղարքունիքում։ Արագածոտնի նախալեռներում գիշերը սպասվում է 15, ցերեկային ժամերին 30 աստիճան տաքություն։ Արմավիրում, Արարատում, Վայոցձորի նախալեռնային շրջաններում մոտ ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 16, ցերեկային ժամերին 31 աստիճան տաքություն։ Լոռվա մարզում օդին վազագույն ջերմաստիճանը գիշերային ժամերին սպասվում է 10, ցերեկային ժամերին առավելագույնը 28 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 12, ցերեկային ժամերին մինչև 30 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին սպասվում է 10, ցերեկային ժամերին 28, Սյունիքի հովիտներում գիշերը 15, ցերեկային ժամերին մինչև 33 աստիճան տաքություն։ Արցախում նույնպես օրվա երկրորդ կեսին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 15, ցերեկային ժամերին մինչև 32 աստիճան տաքություն։ Ջավախքում նույնպես եղանակը կլինի անպամած և անձրևային, օդի ջերմաստիճանը զգալի կնվազի, գիշերը սպասվում է 17, ցերեկային ժամերին 26 աստիճան տաքություն։ Մայրաքաղաք Երևանում նույնպես կեսօրից հետո հնարավոր է կարճատև անձրև ամպրոպ, նաև կամուրջ գնացում մինչև 20 մետր վայրկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 17, ցերեկային ժամերին մինչև 31 աստիճան տաքություն։ Ահա այսքանն էլ եղանակի մասին։ Շնորհակալություն, հիշեցնեմ, օթերևութաբանների կանխատեսումները ներկայացրեց Արմենե Գասպարյանը։ Հենց այս լուրերով էլ եզրափակենք այս եթերաժամը, մնացեք խաղաղությամբ։